Աշխատանք հայնայցով Գյումրիում էր Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը, նրա գլխավորությամբ և Երևանից ժամանած համապատասխան վարչությունների պետերի մասնակցությամբ ոստիկանության մուշի բաժնում մի քանի ժամ տևած խորհրդակցությունից հետո Վլադիմիր Գասպարյանը նշել է, որ Գյումրի կատարած այցը պայմանավորված է հանցածին իրավիճակով։ Ոստիկանապետը լրագրողների հետ զրույցում խոսել է համակարգում կատարվող կադրային փոփոխությունների, Գյումրիում հանցավորության դինամիկայի, ինչպես նաև վերջերս Ախուրյանի ձերբակալվածների պահման վայրի փոփոխության մասին։ Ըստ Վլադիմիր Գասպարյանի, եթե Երևանում նոր մոդելի անցնելով աշխատավոճ են փոխում, ապա Գյումրիում տեղաշարժեր դեռ չեն երևում։ Խորհրդակցության ընթացքում տրվել են համապատասխան ցուցումներ։ Գտնում եմ, որ եթե մենք Երևանում նոր մոդելի անցնելով աշխատավորջ ենք փոխել և դա նկատել է, Գյումրում դա ցավոք սրտի չեմ տեսնում, այսօր եկել ենք համապատասխան ծառայությունների հետ մեթոդիկ օգնություն ցույց տալու, խնդիրները դնելու, մի ամսից հետո կվերադառնանք նորից, կտեսնենք այդ սկզբունքները, այդ ցուցումները, որ տրված են, կատարողական կարգապահությունը, կարծում եմ շատ կարճ ժամանակում մենք ունենանք այն էֆեկտը և արտաքին ծառայության հետ կապված և անցածին իրավիճակ հետ կապված, որը ցանկալի է։ Հանցածին իրավիճակը կրկնվեմ, մի քանի օր առաջ խոսել եմ այդ թեմայով, չեմ ասի, որ ինչ-որ արտարոց տարօրինակ բաներ կա Գյումրիում, այնպիսին այնպիսին ամեն տեղ, մեկ երկու իրավատեղ ունեցող ասենք սպանության դեպքերը չի խոսում կրիմինալի մասին, դրանք կոնկրետ գործեր են, կոնկրետ գործերով մենք կոնկրետ լուծումներն ունենք, մենք գիտենք, որ բացահայտող հանցագործություններ չկան և այս հանցագործությունները որտեղ են ունեցել, չբացահայտողների կարգին չբացահայտողներից չեն, սրանք բացահայտողներից են, մեր համար ամեն ինչ պարզ է, ուղղակի պետք է աշխատել, հիմնավորել և այլն և այլն։ Կադրային փոփոխությունները, կադրային փոփոխությունները, եթե նկատել եք
bunları çıkaracağını görüyorum. Çin erdiği iş ortaya artan katta giden ve razı olur. Yer kadrayı bu kusurlarından devre onlarının antatlı beller attı bu kusurlarına asma var. Dedi tek bara bu kusurlarını çıkaracağını görüyorum. Vrşak i sarkazm el kadrani, čičan tak cenom. Vrlo je tako jezgit numen, boč. Šat, boč bodur depkerim, bas dinmen depker. Yerpes kamen rekavarin, paštonyayin. Paštonyan irte Vorošaki diskomfort biçakuma gittim. Aysinken işur kahvatıcısın, işur kahvatıcısın ayağın. Yepsi patesliğinin vuruşum kayasın elu, versin elu kadarı dramadı centak. Revolucionalen je alter na revolucion tal gorcelo menčuna gen kan bez kadra in baza vrpisi amorin boč petka pohel je hamel organiz ajon rankov keč Çankar oranım vera pohlu vara pohlu petka gönlüm. İsk aymatik ofker karı oğan sakayın jamana ki intaskum dev inç inç rama rizel of asparşa cenidan sıçandır sıvır Ахуряны бажины макет километр айсты резгет новом. Дарвланы хаммар, воребеттев. Зипавенеры да эн каручнерына вортых марта хансагор. Çak petkalini ve kanıdır ve çirçikayet Mart meravurçi evet Mart'un yetine katman va zerpa kalma perun ezel apaşaç paymanların petkalini İngilizler gittik vurakuranım etbi çak peçer Ya ve laf var.